Հիմա մոտեցել եմ Տիկին Հեղինեին Մանուկյան, եթե չեմ սխալվում, խնդրել եմ հերքել ապատեղեկատվությունը եւ ներկայացրել եմ համապատասխան ապացույցները, ինչը նրան բորբոքել է եւ խոսակցությունը այսպես ասած վերածվել է փաստացի ես չգիտեմ, զանգեց իր խմբագրություն, հուսով եմ, որ խմբագրությունը պատասխանատու մոտեցում կցուցաբերի եւ ապատեղեկատվություն պարունակող տեսանյութը Տիկին Ղահրամանյան, իսկ ինչ շարժ, դուք ինչու եք Սարգսյանի կոչակի այնտեղ ինչ-որ բան ազգային ժողովի համապատասխան հատվածը, այդ սեղանը, կարծում եմ շարժումների որևէ սահմանափակում չի պարունակում եւ այդ առումով ես թե իմ ձեռքերը որ կողմ եմ շարժում, աջ, ձախ կամ առհասարակ չեմ շարժում, կարծում եմ բացատրելու կարիք չունի։ Տիկին Ղահրամանյան, իսկ ինչու մինչև տեսախցիկների միացնելը լրագրողին աղջիկ ջանոց դիմեցիք։ Որովհետև լրագրողը հատեց բարեկրթության սահմանները, անցավ դուին, մենք իրար հետ դույով չէինք խոսում, դուքով էինք խոսում, լրագրողը հատեց բարեկրթության սահմանները, փորձեց Տիկին Ղահրամանյան, դուք փաստորեն սննդախոսության մեծագույն վարպետ եք։ Տիկին Ղահրամանյան, եթե ձեզ թվում է, որ մեր մասնավոր զրույցը, որը տեսախցիկներից այն կողմ է, ստացեք, ես տվել էի քաղաքական գնահատական, որը կրկնում եմ հիմա, նշելով, որ սուտը ՔՊ-ի քաղաքական կատեգորիան է, հետևաբար կեղծիք եւ սուտ պարունակող ապատեղեկատվությունը պետք է հեռացվի համապատասխան հարթակից։ Նորից եմ կրկնում, Տիկին Մանուկյան, իմ քաղաքական գնահատականն է, որ սուտը ՔՊ-ի քաղաքական կատեգորիան է, ասել եմ ձեզ, կրկնում եմ հանրային։ Շնորհակալություն Հարգելի Հեղինե, նորից եմ կրկնում, ձեզ բորբոքեց իմ քաղաքական գնահատականը, այն կրկնում եմ հիմա, կրկնել եմ նաև նախկինում, լրագրող եղած ժամանակ 8 տարի շարունակ, այո, սուտը ՔՊ-ի քաղաքական կատեգորիան է, շնորհակալ եմ։ Սուտը նաև ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավոր Մարիաննա Ղահրամանյանի գործիքակազմն է։ Գալ ճեպազրույցը հենց լրագրողին մոտենալ, վրդոված տոնով ասել, հերքում եմ պահանջում եւ այլն եւ այլն։ Հեղինե ջան, դուք Պարոն Աբրահամյան, ես խնդրեցի ձեզ, ես հուսամ իմ խնդրանքը կհասարակեք նաև ձեր խմբակցության ղեկավար պարոն Նարեկ Կարապետյանին եւ հարցը կկա։ Եկեք ոնց բարեկրթության մթնոլորտում աշխատում ենք հենց կոնկրետ խորհրդարանում նույն ձև էլ շարունակենք։ Միայն կողմնակից եմ բարեկրթության սահմաններում աշխատելու ես խնդրում եմ, որ ես չեմ ուզում դառնալ Բայց այն կողմիկ արտիքը լսեցին, հիմա Տիկին Ղահրամանյան ասում է դուք եք հատել բարեկրթության սահմանը, դուքից անցել եք դուի։ Ես օթյակում, ինչպես հարգելի գործընկերներ ձեզանից շատերը, լուսաբանում եմ ազգային ժողովի նիստերը եւ որ կառավարության ծրագիրը դրվեց քվեարկության, օթյակից ես նկարահանեցի, այո, ֆիքսեցի քվեարկության պատկերը, քանի որ տեսադաշտում մասնավորապես ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավորներն էին, իմ տեսախցիկը ֆիքսեց, որ Տիկին Ղահրամանյանը քվեարկության ժամանակ ձեռքը մեկնում է իր գործընկերոջ ուրեմն կոճակի ուղղությամբ, այո, կարծեք թե Հայկ Սուքիասյանն է, եւ այսպիսի ժեստ է անում, որը ինձ գուցե թվացել է, ես չեմ պնդում, որ կոճակը սեղմելու գործողություն է ինձ թվացել։ Գուցե չի սեղմել Տիկին Ղահրամանյանը, չի հասցրել սեղմել։ Ես չեմ պնդում, որ Տիկին Ղահրամանյանը անպայմանորեն սեղմել է կոճակը, համենայն դեպս որպես լրագրող, որպես դիտորդ ինձ մոտ այդպիսի տպավորություն է ստեղծել, որ Տիկին Ղահրամանյանը ձեռքը մեկնում է իր գործընկերոջ սկրին է ուղարկել, որպես տվեց, որ չի քվեարկել։ Ճիշտ ասած, հարգելի գործընկերներ, քիչ առաջ մենք միասին Տիկին Հակոբյանի ճեպազրույցին էինք այո մասնակցում եւ ես չհասցրեցի ճիշտ ասած լսել
Տիկին Ղահրամանյանի առարկությունները նույնիսկ չի հասցրել տեսնել թե հեռախոսով ինչ է ուղարկել։ Ենթադրում եմ իմ մեսենջերին է ուղարկել։ Ահա, հենց նոր ես որպես ապացույց ցույց տամ, որ հենց նոր անշուշտ ես իմ անձնական նամակները չեմ պատրաստվում հրապարակել եւ խնդիրներն է որ Տիկին Ղահրամանյանը ձեր բոլորի ներկայությամբ դուք ականատեսը եղաք մոտեցավ եւ այն տոնայնությունը որով նա մոտեցավ եւ հերքում պահանջը կարծում եմ ֆիքսել եք իհարկե ոչ տեսախցիկներով բայց մասնավոր զրույց է ամենայն դեպս Եվ ինչ վերաբերում է բարեկրթությանը, էլի դուք ֆիքսեցիք, որ Տիկին Ղահրամանյանը դույով սկսեց ինձ հետ խոսել եւ ես նրան հորդորեցի մնալ բարեկրթության սահմաններում եւ դուքով խոսել, որովհետեւ որքան էլ մենք նախկին գործընկերներ ենք, այդուհանդերձ Տիկին Ղահրամանյանի կարգավիճակը հիմա այլ է, իմը այլ։ Եվ երբ որ նա ինձ դիմեց աղջիկ ջանով, դա եւս կարծում եմ ֆիքսել եք հարգելի գործընկեր։ Շնորհակալ Հիմա մի բան էլ ես ճիշտ եմ էլի ամեն դեպքում Հերնեջան դուք պատրոն դուք ինչ ապացույց Ես ճիշտ ասած զանգահարեցի իմ խմբագիրը որևէ խնդիր չի տեսնում, եթե մենք սխալ ինֆորմացիա ենք տարածել, որևէ խնդիր չի տեսնում։ հեռացնելու եք, թե ինչ որ տեքստեր լինելու որ Հեռացնենք ենթադրում եմ։ Հերնեջան այն ապացույցը, որը ձեզ ուղարկել է Տիկին Ղահրամանյանը մեսենջերով, դա ապացույց է իսկապես։ Թույլ տվեք ուսումնասիրել հարգելի գործընկերներ, որովհետև ամեն ինչ շատ արագ ստացվեց, ես նույնիսկ չեմ հասցրել ուսումնասիրել, մենք որևէ խնդիր չենք տեսնում, սխալ հրապարակված մեր կողմից սխալ հրապարակված որևէ տեղեկություն հերքել։ Դա բնական երևույթ է, բնական process է, կարծում եմ, ցանկացած լրատվամիջոցի համար։ Բայց այդուհանդերձ ուզում եմ ընթերցել Տիկին Ղահրամանյանի գրառումը, գիտեմ, որ սուտը ձեր ուժի մոտ քաղաքական կատեգորիա է, բայց փաստ կա, որ ստում ենք։ Ձեր ուժի մոտ քաղաքական կատեգորիա է ասելով, թե որ ուժի նկատի ունի Տիկին Ղահրամանյանը, թերևս պետք է հարցնել նրան։ Ակնհայտորեն լրագրողին նույնացնում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության հետ, այն դեպքում, երբ որ ես անկախ լրագրող եմ, ես կուսակցական չեմ, ինձ նույնացնել, հիմա դուք մեդիահաբում եք աշխատում, ձեզ նույնացնեմ հարգելի գործընկեր։ Բայց ինքը քաղաքականություն է, ոչ այսօր քաղաքական որևէ ուժ է ներկայացնում։ Այսինքն եթե նախորդ գումարման ազգային ժողովում պատիվ ունեմը ներկայացված էր, լրագրողը չի ներկայացնում տվյալ լրատվամիջոցը։ Անշուշտ ներկայացնում է, բայց այս գրառումը կոնկրետ ձեր քաղաքական ուժի հետ կապված Սիվիկը ԿՊ-ի պաշտոնական լրատվամիջոցն է։ Այո, ձեր քաղաքական ուժի ասելով, ընդ որում ձերն էլ փոքրատարով է գրել։ Ինչ նկատի ունի Տիկին Ղահրամանյանը։ Ձերին փոքրատարով։ Լավ, եկեք չխորանանք ուղղության մեջ, գետադրության մեջ է արդեն մնացած, բայց ակնհայտորեն ինձ նույնացնում է քաղաքական ուժի հետ։ Բայց որ հարևեսի աշխատել